Բարև ձեզ, դուք այլու առաջեք, ձեզ հետ է Անժելա Թովմասյանը, այսօր իմ հյուրն է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանը։ Բարև ձեզ, պարոն Սողոմոնյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը և այլու առաջեք։ Այն ինչ որ տեղի ունեցավ, երեք հայտնի է բոլորին, դրանից մի քանի օր առաջ դատարանում հայտնվել 4 վարչապետերը, բացի այն հարցով, որպեսզի փոխեն կանգնում էին երաշխավոր, որպեսզի փոխեն երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը, բացի դրանից երկու հարց ևս կար, դիմեցին դատարան և երեք որոշումը կարդաց դատավորը։ Սպասելի էր ձեզ համար այս որոշումը։ Գիտեք, մեծ հաշվով այո, իհարկե սպասելի էր, որովհետև համաձայն եք, չէ՞, որ մենք չենք կարող այս հարցը դիտարկել երեկվա այսպես առանձին կոնտեքստում։ Այս հարցը երեք շատ մեծ, ուրեմն, կոնտեքստ ունի, որը ես կարծում եմ մենք արժի ուրեմն ևս մեկ անգամ բացահայտենք, առավել ևս որ երրորդ կոնտեքստի ուրեմն կարող ենք համարել այսպես վերջնական արարը երեք տեղի ունեցավ, ինչ կոնտեքստների մասին է խոսքը։ Կոնտեքստ առաջին, ուրեմն իբր կա համանդրական կարգի տապալում ավելին մարտի 1-ի զոհերի մասին գործ, որը մեղավոր է նախագահ Քոչարյանը, սա առաջին կոնտեքստն էր, որը կարծում եմ 19 թվականի կեսերին արդեն քանդվեց, ջարդվեց, բոլորը հասկացան, որ դա ուղղակի պատրվակ էր նախագահային բանտարկության տակ պահելու համար։ Երկրորդ կոնտեքստը դա այն էր, որ այն ու ամենայնիվ ինչ որ հանցանք կա, հանցանք, զանցանք, չգիտեմ, դե կողքից էլ Սիլվայի ոնց որ հա գործը կա, և օրենքներով հնարավոր է, օրենքներով և տրամաբանությամբ հնարավոր է նախագահին պահել բանտարկված, սա երկրորդ կոնտեքստն էր, որը ևս ուրեմն կոտրվեց։ Վերջապես երրորդ կար կոնտեքստը, որի մասին երեկեր են խոսե, այսօր են խոսես, ամբողջ ճանցած ընթացքում են խոսե, դա ուղղակի ոտնահարելով բոլոր օրենքները, մարդկային տրամաբանությունը, ասենք ընդհանուր բարոյականությունը, չգիտեմ էլ ինչ ասեմ, ազգային արժեքները, ուղղակի պահել մարդուն բանտարկված, սա էլ երրորդ կոնտեքստն է։ Երեք, մենք ուրեմն իդեմս դատավոր Աննա Դանիբեկյանի որոշման կամ վճռի ուղղակի կնիք դրեցինք այն փաստի վրա, որ սա երրորդն է, այսինքն այստեղ ուրիշ ոչ մի հանգամանք այս գործում չկա, այս գործում կա նախագահ Քոչարյանին ամեն գնով ոտնահարելու օրենքները, մարդկային տրամաբանությունը և ազգային ուրեմն արժեքները, ասեմ, թե հետաքրությունները, ասեմ, շահերը, ասեմ, ուղղակի նրան պահել բանտում, ամեն գնով, սա է այս գործի էությունը։ Երեք, մենք ուրեմն ստացանք այդ թուղթը կնքված և ստորագրված, սա վերջին կետն էր, որ հասկանալի դառնա, իմ տպավորությամբ սա վերջին արարն էր, եթե մենք մի պահ հետ դառնանք, մի հատ ես խնդրում եմ, դուք եթե կարող եք ինքներդ, ես երեք ինձ համար այսպես մտքումս գույքագրել եմ, էլի, մենք ինչ ենք ունեցել, ուրեմն նախագահի կալանքի առաջին օրերից ի վեր, ուրեմն չի մնացել Հայաստանում քիչ թե շատ հեղինակավոր ինստիտուտ, որը հանդես չգա կոչով ընտրել այլ խափանման միջոց, գործը շարունակել, բայց ընտրել այլ խափանման միջոց, հիշեք դա ազգային ժողովի խմբակցություններն էին, հիշեք դա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ուրեմն նախագաներն էին, նաև գործող ազգային ժողովի, հիշում եք, գրեթե կեսը, եթե ոչ կեսից ավելին, Վեհապար հայրապետներ, չգիտեմ, երևացող և ոչ երևացող ուրեմն երաշխավորություններ, միջնորդություններ, ուրեմն մեսիջներ, այսպես ասեմ, 60,000 մարդու ստորագրություն, որը առերևույթ է, փաստ է, կա, վերջապես վարչապետների երաշխավորությունը, այսքան պարզվում է այս ամենը ոչ մի նշանակություն չունի, օրենքները ոչ մի նշանակություն չունեն, և նույնիսկ նշանակություն չունի, որ ապացուցված է, էլի, որ մարդը այս պահին հիվանդություն է տանում, որը չի լինում ապաքինել, ուրեմն բանտարկության պայմաններում։ Դուք թերևս ծանոթ եք իմ հայտարարությանը, ընդամենը 2-3 օր առաջ էի հարցազրույց տվել, որ հիվանդությունը առաջացել է, այո, հենց այդ ժամանակ, և գիտեք, ոչ թե ես այդպես եմ ուզում կամ այդպես հորինել եմ, կա հիվանդության պատմություն, ուղղակի որ նայեք, կտեսնեք, մարդը առողջ տեղափոխվել է, ուրեմն քրեակատարողական հիմնարկ, և սկսվել են այս, հիշում եք, անգամ ասում են միակ մարդն է, որ այս ընթացքում, հա, քաղաքական հետապնդումներ կալանավորում, որ առողջ է, բայց ինչպես տեսնում ենք մենք,
Երեք մենք այդ բոլոր սահմանները անցանք, այսինքն երեք նաև մարդկային սահմանները անցան։ Գիտեք, ես չեմ ուզում ասեմ, թե մինչև այդ տանելի էր, էլի տանելի չէր։ Էլի կալանքը ապօրինի էր, էլի գործը ջուր էր, էլի հասկանալի էր, որ իրականացում է զանգովի արդարադատություն, ամեն ինչ պարզ էր, այդպես էլ էր պարզ։ Բայց երեկվա այդ, այսպես ասեմ, հա, երեք ուրեմն միջնորդությունները, իրանք երկուսն էին ֆիզիկապես, բայց երեք էին, որովհետև նաև կորոնավիրուսային այս ինֆեկցիայի հետ կապված, ուրեմն վտանգների թեման ոնց որ արկա էր նաև այդ երկուսի համատեքստում, հա։ Երեկվայից հետո պարզ դարձավ, որ ինչպես ասեմ, իրավաբանը չէր կարող այսպիսի որոշում կայացնել։ Երեկ տեղի ունեցավ իրավաբանական ինքնասպանություն, հա։ Այսպիսի որոշում կարող է կայացնել, ասենք, շատ փոքր հոգի և ուրեմն ավտորիտար սենց բաներով, ուրեմն տողորված, գուցե դրանց մասին երազող մի քաղաքական գործիչ, ուրիշ պետական գործիչ, ուրիշ մեկը նման։ Դուք անգամ չեք ուզում դատավորի մասին խոսել։ Ես անիմաստ եմ համարում։ Գիտեք, եթե ես իմանայի, որ դատավորին բերել են փողոցից, ես պատկերացնում եք, չէ՞, որ առնվազն չեմ արարել և բացել նայել եմ դատավորի կենսագրությունը։ Միշտ դատավորը ունի ընտրության հնարավորություն։ Տեսեք, ես ոչ թե արդարացնում եմ, այսինքն ճիշտ հասկացեք, դատավորը իմ կարծիքով դատավորը անձնավորություն է գործել։ Եվ ես հիմա ի նկատի չունեմ միայն իրավաբանությունը, հիմա խոսանք նաև ազգային, ուրեմն, հա, որոշակի կոնտեքստներում, մարդու իրավունքների կոնտեքստներում, այսինքն այս ամենը միասին։ Բայց ես չեմ արդարացնում իրան, բայց մենք պետք է հասկանանք, որ մենք գործ ունենք ավտոկրատ ռեժիմի պայմաններում գործող դատարանի հետ, որը այլ որոշումներ, քան քաղաքական չի կայացնում։ Բայց կա, չէ՞, այդ նախադեպը որոշում են երկու դատավորներ, հիմա պիտի ասեք ճնշում, բայց չէ, ճիշտ է, այդ դատավորների հետ որոշումը կայացրեցին։ Այդպիսի մարդիկ կան, այդպիսի մարդիկ կան, դրանք ես կարծում եմ ուղղակի դրանց անունները ոսկե տառերով գրվելու են հայ ժողովրդի պատմության մեջ, մեր նորագույն պատմության մեջ, դա փաստ է, ես դա չեմ էլ վիճարկում։ Բայց դուք ուշացում դարձրեք, չէ՞, որ մենք առաջին անգամ չի, որ ես ամեն ինչը տեսնում, ես չգիտեմ, այդ օրինակը գիտեք թե չէ, փաստորեն նացիստական Գերմանիայում, դուք ուշացում դարձրեք, ուրեմն Գեորգի Դիմիտրովի վերաբերյալ փորձել են հրապարակային դատավարություն անել, այդ բուլղարացի կոմունիստի վերաբերյալ, հա, չի ստացվել, որտեղ օրենքներով ջարդել են, ճիշտ այնպես, ինչպես նախագահ Քոչյանի պաշտպանական թիմը ուղղակի մեղադրանքից քարը քարի վրա չի թողել, այնտեղ ուղղակի ծիծաղի առարկա է այդ մեղադրանքը, էլի արդեն քիչ թե շատ գերագետ մարդու համար։ Եվ այդ փորձից ելնելով, հետո արդեն Էրնստ Թելմանի մասով ինչ են արել, գիտեք, չէ՞, ձևակերպումը ինչպես է եղել։ Ուրեմն իրեն թողել են արդարադատության տրամադրության տակ, ինքը չի ունեցել շնորված կալանք, կալանք, բան, գրավ, դատավարություններ տեղի չեն ունեցել, գործը չի լսվել, ուղղակի եղել է, որ ինքը Գեստապոյի տրամադրության տակ է, էլ ինչ դատ, ինչ դատաստան, ոչ մի էական նշանակություն չունի, պահել են համակենտրոնացման ճամբարում առանց որևէ դատական վճռի։ Սա, գիտեք, պատմության մեջ նմանատիպ բաներ շատ են եղել, մենք ու առաջի անգամ չենք տեսնում, հիմա երեկ մենք այդ սահմանը հատեցինք։ Ես այսօր առավոտյան, երբ որ կարդում էի Վազգեն Մանուկյանի հայտարարությունը, այո, շատ կոպիտ էր, չգիտեմ, կոպիտ ասեմ, ինչպես ասեմ, Փաշինյանը արժանի Ալիևի կողմից քան շան ստանալուն, անգամ այսպեսի… Ես նաև իր հայտարարությունից եմ հասկացել, որտեղ իրեն ճանաչում եմ որպես զուսպ մարդ, որը հսկայական ավանդ ունի մեր պատմության, բայց ինքը շատ զուսպ մարդ է, այսինքն շատ համեստ մարդ է, անձամբ ճանաչում եմ, եթե ինքն է նման ձևակերպումներ տալիս, դուք պատկերացրեք, մենք ինչ սահմանենք երեկ ուղակի անցել, էլի։ Այստեղ գալիս են և շատերի մոտ կա այս մոտեցումը, դե անելանելի վիճակում է, որովհետև չգիտեմ ինչ, մենք դրենք այս հարցության վրա փակենք այս թեման, Պարոսողոնյան, մենք այս թեման փակենք, որտեղ մարդը որոշում է կայացնում հստակ, ինչպես դուք ասեցիք, դե նախագահները, լավ, իր ժամանակ չէ, վարչապետ, կաթողիկոսն է դիմում, արվեստագետներն են դիմում, մտավորականներն են դիմում, և այլ, այսպես կարելի է շարունակել, բայց մա էլ չեմ ասում առողջական, հա, վիճակի մասին, կորոնայի այս պայմաններում, չէ, մարդը սահմանասերտորեն կարդում է իր որոշումը։ Դե գիտեք, դա էպիզոդիկ դեր է, էլի, հիմա ասենք, ես չեմ ուզում բան այսպես անալոգիաներ բերեմ, ասեմ, օրինակ, չգիտեմ, այսինչի դահիճին կամ դատավորի անունը ով է հիշում։ Հիմա այդ որոշումը ընթերցելուց հետո, ինչպես դուք ասեցիք, չնայած այստեղ փաստաբաններն էլ ասում են, որ իրավական ճանապարհները գոնե Հայաստանում փակված է, ինչ եք ակնկալում, ինչ ճանապարհներ եք տեսնում։
Այսինքն հիմա պիտի անցնի, չգիտեմ, քաղաքական պայքարի նոր փուլ պիտի ձևավորվի, կոնսենսուս մինուս 1, այս սա պիտի սկսի շատ ավելի ակտիվ աշխատել, թե չգիտեմ, ձեր ձևակերպումների մոտեցումը պիտի վերանայեք։ Նայեք, անկախ ամեն ինչից, իրավական ճանապարհով մենք շարունակելու ենք շարժվել։ Որոշ վերանայումներ կլինեն, թե չեն լինի, ես չեմ ուզում ամբողջ պաշտպանական թիմի փոխարեն ասել, այդ իրավունքը չունեմ, կքննարկեմ իհարկե իրենց հետ, կասենք, կհայտարարենք, կամ իրենց գործողություններից դա կերևա, դա իրավական հարթության մեջ։ Որ շարունակելու ենք միանշանակ, որ մենք դրական եւ արդարացնող վճիռներ ենք ունենալու տարիներ շարունակ, միանշանակ, որ նախագահ արդարացվելու է միանշանակ, այստեղ խոսք չկա։ Ուղղակի դա ճիշտ է, այս պահին նման արդարադատության համակարգով կամ դրա բացակայությամբ այս պահին նույնն է, հա, անիմաստ է դառնում, ես ընդունում եմ ձեր հարցի էությունը, ես ընդունում եմ, ինչ վերաբերում է մյուս մասին, ես չեմ թաքցնում, երեք ինձ գործընկերներս ասացին, որ մեր աջակիցներից շատերը ուղղակի այսպես ասեմ զորով են գնացել տուն, ուղղակի չէին ուզում գնալ տուն եւ պատրաստ էին հենց երեք, ուրեմն սկսել ակցիաներ, չեմ թաքցնում, երեկոյնս բազմաթիվ զանգեր եմ ստացել, ոչ թե ոչ միայն ուրեմն մեր շարքային աջակիցներից, այլ նաև քաղաքական գործիչներից, կուսակցություններից, որոնք առաջարկում էին տեսնելով երեկվա ուրեմն ճչացող, հա, աղաղակող ուրեմն անարդարությունը եւ բեսպրեձելը, առաջարկում էին ուրեմն շարժում սկսել։ Գիտեք, այդ ամենը ես ինչի եմ երեք, այնպես որ ասում են, խառը զգացողություններ էր ինձ մոտ, ինչի, որովհետև մի կողմից շատ վատ բան տեղի ունեցավ, բայց մյուս կողմից, որ մենք այսքան խոսել ենք, ձեր հետ ենք խոսել եւ ստուդիայում եւ ստուդիայից դուրս, Քոչարյանի խնդիրը, նախագահ Քոչարյանի կալանավորման, նրա քաղաքական հետապնդման խնդիրը դուրս է եկել իր շրջապատի շրջանակներից, սա քաղաքական կա, այդ գիտակցումը պարոն Սողոմոնյան, սա միանշանակ է, այլևս Ռոբերտ Քոչարյան փակված, հա, այսա տեսեք, ես չեմ ուզում շատ կոնկրետ բաներ ասել, բայց կան հայտարարություններ այսօր մեկ ամիս առաջ, որոնք անհնար էին մեկ տարի առաջ, անհնար էին 6 ամիս առաջ, որովհետև գիտեք, ի վերջո ես եթերում եմ դրա մասին ասել, չես ուզում մարդուն համոզել, որ դու ճիշտ ես եւ խնդրում եմ, էլի արի դու էլ աջակցի, որտեվ սա քեզ էլ է պետք, չես ուզում դա անել։ Որ պահներ բեկում նա ինձ երկարցիքով, գիտեք, շատերն ասում են անգամ ընդդիմությունը կամ այս պայքարողները ոչինչ կարող են չանել, որովհետեւ այսօրվա իշխող ուժը, կուսակցությունը, առաջնորդը ամեն ինչ անում են, որ այդ ձեր ասած այդ ամեն ինչը ձևավորվի։ Կա էպիսի բան, կողմանի բազմակողմանի ուրեմն ուղություններով շարժում էր, որը եկավ մի կետում հատվեց նախագահ Քոչարյանի ուրեմն կալանքի այս հարցի կետում հատվեց, սկսած ուրեմն այլ բոլորովին այս գործի հետ կապ չունեցող գործողություններից, իշխանությունների մշտական կեղծիքից, ստից, խափելուց, այդ շարքային պոպուլիզմից, անճարությունից, վերջացրած շատ սիմվոլիկ բաներով, որոնք գալիս էին, համընկնում էին, հատվում էին այս գործի հետ, օրինակ մայիսին։ Այսինքն կեսունակ է, դու ոչինչ մի արեք, Նիկոլ Փաշինյանը ձեր փոխարեն կանի ամեն ինչ։ Գիտեք, բայց այդ առանցքում մենք երկիրը կկորցնենք, էլի, այսինքն եթե սա լիներ անձնական հարց, գուցե դուք ճիշտ եք, կարելի է քաշվել մի կողմ եւ տեսնել ինչպես է զարգանում հայ-ռուսական հարաբերությունները, Արցախի հիմնախնդրի շուրջը, տնտեսական վիճակը, գազի գին, օրինակ, այսպիսի բաներ։ Մենք չենք քաշվել եւ հիշում եք, ես ասել եմ, որ հիմա ուզում եմ կրկնեմ, որ նախագահ Քոչարյանը մեծ ծառայություն է հիմա մատուցում հայ ժողովրդին, ի թիվս իր այլ ծառայությունների, որտեղ այս զրկանքների միջով, եթե ինքը չանցներ, մենք գուցե 1, 2, 3, 5 տարի հետո նոր հասկանանք այս իշխանությունների իրական բնույթը։ Երբ որ ես շատ եմ այդպես տեսել, երբ որ զանգում ես ինչ-որ մի գանգատով բժիշկին բողոքում ես, ասում ես, այսպիսի գանգատ ունեմ, բժիշկը ասում է, այսպես է լինելու, այդ պահին կարծես չես հավատում, ասում ես, դե լավ, հիմա ոչինչ չի եղել, ասենք օրինակ ընդամենը հազում եմ, ինչ պետք է լինի, որ, հա, բայց բժիշկը արդեն ըստ ուրեմն սիմպտոմների հասկանում է ինչ է տեղ ունենալու։ Հիմա հավատացեք, քաղաքագիտությունը ոչ պակաս ճշգրիտ գիտություն է։ Օրինակ Սեյրան Օհանյանը հավատում էր, որ ինչ որ բան պիտի փոխվի եւ հա դուրս եկավ այդպես։ Հիմա չնայած հայտնվել է տեսեք որտեղ։ Դրանց մի մեծ մասին չեմ էլ մեղադրում, որովհետեւ համապատասխան քաղաքական փորձառություն չունեին, համապատասխան
քաղաքագիտական գիտելիքներ չունեին, այսինքն ես հիմա մեղադրական չարչ եմ ասում։ Ձեր փաստաբաններից մեկը, Ֆրանսիա այ փաստաբանը, երբ որ հայտարարեց, որ վերջ այս ամեն ինչին, սա կրկես է, ոթե կրկես ինչ որ ես մի բնորոշում տվեց, ավարտված ես նրան մասնակից չեմ լինելու։ Չգիտեմ, ձեր թիմը երբևէ մտածել է, որ գուցե այդպես պիտի փակի եւ մասնակից չլինի, որտեւ այնտեղ ինչ որ դերակատարներ են, հանդիսատեսներ են նստած, մենք ձեր փաստաբանի երկրորդ նախագահի փաստաբանի հետ էլ խոսեցինք, որ անհասկանալի, հա, եթե դժողների հարազ զատներ բան է նստած են, արժե այդ ամեն ինչին մասնակցել, թե փակել, ասել դուք ձեր կրկեսը տարեք բաց, փակ, չգիտեմ ինչ արեք, մտածել եք դրա շուրջ թե ոչ։ Ես երկրորդում եմ ձեր հարցին, ես ինքս ուզում եմ այդ հարցը բարձրաձայնել, արժե արդյոք, ես ինքս բարձրաձայնում եմ մասնակցել այդ բեմականացմանը։ Այո, արժե թե։ Ես չգիտեմ, չունեմ այդ հարցի պատասխանը հիմա։ Ձեզ հայտնի է երկրորդ նախագահը, փաստաբանական խումբը, ինչ է մտածում, որտեղ դուք ինչպես ասեցիք, կար առաջին կետ, երկրորդ կետ, սա գագաթներ, հա։ Ես չեմ քննարկել, չեմ հարցնում։ Ինչ պիտի լինի սրանից հետո։ Բայց ես էլի եմ ասում, ուզում եմ երկրորդ էլ ձեր հարցին։ Ես էլ եմ ուզում հրապարակային հարցնել։ Սա դատավարություն է թե կրկես։ Եթե սա այսպես է տեղի ունենում, այսինքն եթե նստած են մարդիկ, որոնք կապ չունեն, եթե գործը ջուր է, եթե հայտարվել է մարտի 1, մարտի 1-ի հետ կապ չունի, եթե մեղադրանքը կեղծ է, եթե կալանքը ապօրինի է, ես ինչի մասին ենք մենք ընդհանրապես խոսում։ Այդքան այդ հարցը դուք էլ ունեք։ Ես այդ հարցը, այո, ես այդ հարցը հիմա բարձրաձայնում եմ, բայց այս պահին պատասխանը չունեմ։ Ես իհարկե քննարկելու եմ եւ սրա մասին։ Հնարավոր է, որ նաեւ քննարկվի եւ մի օր հասկանաք, որ չեք մասնակցում այս բեմականացումը։ Ես ոչինչ բացառել չեմ կարող։ Իրականում բեմականացում է, թե ինչ որ process-ները այսպես, որովհետեւ շատերը այսօրվա իշխանության գործողություններում համակարգային բան չեն տեսնում։ Գուցե 1-2 սևեռումներ, որ շատ հետեւողականը չի բացառում սա այլ սևեռումների տիրույթում է, բայց շատ անգամ այդ ժամանակը պահը ինչ կթե Ադրի, դու կարծում ես բեմականացված ճշգրիտ բան կա, թե ես չեմ կարծում, ուղղակի գիտեք ինչ է տեղի ունեցել, գրականությունից հայտնի է, չէ՞, սուտը նոր ստեր է բերում, մի հատ խապում ես, հետո պետք է երկրորդը խապես, երրորդ հետո խոճաչում ես, այսինքն հասկանալ կարելի է, լավ, հասկացեք, այսինքն այդ տեսանկյունից իմիջայց, այո, այսինքն մեզ ասել էին, ահա այս մարդը արուն է հեղել, հիմա այդ բազային հայտարարությունը կեղծ է, սուտ է ուղղակի, իրականության հետ կապ չունի։ Հիմա միևնույն է, դա ինչ որ ձև իրականության հարմարացնելու համար մնացած ստերն են մտածած։ Օրինակ դուք կարող եք ինձ ասել, ի՞նչ գործ ունի զոհերից մեկի իրավահաջորդը կամ հարազատը, որ այնտեղ կանգնում ասում է, իմ բարեկամը կամ իմ երեխան զոհվել է, ինչ որ մեկը պետք է պատասխան տա։ Այդ տեքստը ինչ կապ ունի այդ դատավարության հետ։ Ես ճիշտ ասած այդ հարցը տվեցի փաստաբանին, որ ինչի՞ դուք միչև հիմա չեք հասել նրան, որ այդ մարդիկ շարունակում են նստել այնտեղ, որովհետև դուք էլ կարող եք, ես երկու օր առաջ ես հարցը տվեցի, դուք էլ կարող եք օրինակ պնդել, որ դուժող ոստիկանների հարազատները գան նստեն այնտեղ, եւ չէ՞։ Եթե այդպես, այսինքն ամեն ինչն է, եթե ինչ որ մի բանը լավ լիներ, ես կասեի, գիտեք, դե սա ճիշտ է, բայց սա սխալ է, բայց այս մեկը ճիշտ է։ Դուք տեսաք վերջի քննարկումը, ես անկեղծ ամաչել եմ։ Երբ որ ինչ որ մի անհայտ մեկը, որին եթե ասենք հերոստատեսությամբ կամ սայտերով չտեսնես, չես էլ իմանա նա ով է։ Նստած քննարկում է, ասում է, այս վարչապետը, այսպես է, այն վարչապետը 4 հարգարժան մեր պատմության մեջ նշանակալի դերակատարություն ունեցող մարդիկ էին, առիթից օգտվելով ուզում եմ եւս մեկ անգամ նրանց շնորհակալություն հայտնել իրենց քայլի համար։ Բայց դուք պատկերացնու եք, մենք դրան ենք ասել, նստած քննարկում են, թե որ վարչապետը ու բարեկամն է։ Գիտեք, այս քաղաքական դիսկուրսի մակարդակին հարիր, հենց դատավարություն են կազմակերպել։ Ունենք ցավոք սրտի, ունենք այն, ինչ որ կա։ Հիմա տեսեք, տեղի ունենում էսպիսի դատավարություն, շատերը արդեն, հա, իրավական հանրության շատ ներկայացիչներ ասում են, էս նոնսենս է, բայց միջազգային կառույցների ձայները շատ քիչ են։ Ռոբերտ Քոչարյանի ժամանակի, հա, Եվրոխորհրդարանի, Հայաստանը դարձել Եվրոխորհրդարանի անդամ պետություն, եվրոինտեգրման առաջին փուլը էլ Ռոբերտ Քոչարյանի ժամանակաշրջանում է անցել, ինչու՞ չկա ձայներ Եվրոպայից, մի քիչ զարմանալի։ Հիմա ոման գնահատում են ասելով, դե Եվրոպան առայժմ սպասում է ժամանակ նա կետվել հեղափոխականներին կամ իշխանապողություն իրագործողներին, գնացեք ձեր գործը տեսնեք։ ԱՄՆ-ին կարելի է հասկանալ, դեպի ներկայացիչը խոսել էր, որ այո, թող դատա իրավական համակարգում նրանք բարեփոխումներ են անում եւ մենք աջակցում ենք։ Ինչու չկա այսի ձայներ Եվրոպայից։ Տեսեք, այստեղ երկու մասի պետք է բաժանենք, մեկում իրենց մեղադրենք, մյուսում ոչ։ Ես պարզ շատ ուզում եմ խոսել սրա մասին։
Մեղադրում ենք ինչու՞, ուրեմն այսքան տարի է ես անձամբ զբաղվում եմ քաղաքականությամբ, առնվազն 95 թվականից սկսած, այս կամ այն ձևաչափով, հա, ես չեմ հիշում մի դեպք, երբ որ նույնիսկ քիչ թե շատ նշանակալի իրադարձություն պետության ներսում, հա, ներքին կյանքում, որը կապված էր իրավական խնդիրների հետ կամ ինչ-որ մի հանցանքի հետ կամ ինչ-որ մի խնդրահարույց արձի հետ, արձագանքի չարժանանար Եվրոպայի խորհրդից կամ եվրոպական այլ կառույցներից, ինչպես տեսնում եք, գրեթե զրո արձագանք, գրեթե, ես չեմ խոսում արդեն դեսպանատների մասին, որոնք ուրեմն հանգարց մեկի գլխից մի մաս պակասել են, էլ հարցեր պակասել է, թե չէ, մի կոշտ հայտարություն էր գալիս, մենք ընկնում էինք զեկույցների ուրեմն առաջի տողերի մեջ, ուրեմն ցուցանիշները այսպես ասած կարմրում էին եւ մենք դառնում ենք հիմա ոչ մի ձայն։ Հետաքրքիր է, դուք դիմել եք, այնչու ձայն չկա, հա, դեսպանատներից դուք դիմել եք։ Դուք որպեսզի իմանաք, մեր պաշտպանական խումբը ոչ միայն դեսպանատներին է դիմել, չկա այնպիսի միջազգային մարդու իրավունքներով զբաղվող կառույց, որը մանրամասն տեղյակ չլինի, ինչ է կատարվում։ Ավելին, բացի որ ուղիղ ուրեմն աշխատել է հետ ները, հա, պաշտպանական խումբը, հրապարակայնացել ենք, չէ՞, մենք ամեն ինչ, դուք չգիտեմ, հիշում եք թե չէ, անցած տարի, երբ մի տարին լրացավ քաղաքական հետապնդման, ես անձամբ 29 կետ եմ հրապարակել, ուրեմն խախտումների, նախագահ Քոչյանի իրավունքների խախտումների, որոնց մի զգալի մասը առաջին անգամ են գերանցվում Եվրոպայի խորհրդի տարածքում, օրինակ անժամկետ կալանքը, նման նախադեպ Եվրոպայի խորհրդի տարածքում երբևէ չի գերանցվում։ Քարլ լռություն, այստեղ իհարկե տեսեք, եթե այդ բոլոր կառույցների հեղինակության գինը նախագահ Քոչարյանի եւս 2-3 ամիս բանտում նստելն է, ես միայն կարող եմ իրենց ցավակցել, այսինքն իրենք դնում են զոհասեղանին իրենց հեղինակությունը, որպեսզի նախագահ Քոչարյանը մի քիչ էլ բանտում նստի։ Ինչ է տալու իրենց, ես չգիտեմ, բայց դուք պատկերացնու՞մ եք, որ Եվրոպայից անպայման Եվրոդատարանից պատասխան է գալու եւ ազատության մեջ է լինելու։ Ես չեմ կասկածում, որովհետեւ չի կարող այլ կերպ լինել, ի վերջո Եվրոդատար, Եվրոպական դատարանը օրենքները չի խախտելու։ Եվ ընդեղ էլ հրաչ նստած չի, էլի, այսինքն ես հուսով եմ, որ ինձ զանգեն, ասեն, կալանքը պետք է տաս։ Իսկ ուր են մեր իրավապաշտպանները, որոնք չէին իջնում կայքերի առաջին էջերից։ Իսկ ուր են մեր, այսպես ասեմ, մեր պաշտոնյաները ուր են։ Հիմա դուք տեսել եք, քանի մարդ, այդ թվում շատ հարգարժան հայտնի մարդիկ, օրինակ գեներալ Հայկ Քոտանջյանը, դիմել էր Հանրապետության նախագահին։ Ինչ որ պատասխան կա, ինչ որ արձագանք կա, այս ուրեմն բեսպրեդզելին ինչ որ արձագանք կա ներքին։ Չկա, չէ՞ այդ արձագանքը, այսինքն կոպիտ ասած, կամ մենք լսում ենք պաշտոնյաներից, այսպես ասեմ, համապատասխան մարմիններից, այսպես, այսպես մենք մի պաշտոնյա ունենք, մենք եք արձանագրենք, որ մի պաշտոնյա, պաշտոնյան որոշում է, բայց այդ մարդկանց անունները պաշտոնյաներ են, չէ, հիմա մենք ունենք Հայաստանի Հանրապետության նախագահ, ճիշտ է, հիմա այդ նույն եվրոպական կառույցը ասելու է, եղբայր, Բաղրամյան 26-ից չի երևում, ինչ է կատարվում, ոնց որ թե ձայն չկա, չէ, ծպուչ կա մեզանից։ Հիմա մենք ուրիշ օրինակներ ունենք, չէ, 10 տարի առաջ, 15 տարի առաջ կային, չէ, կառույցները, բայց եվրոպական կառույցները չէին նայում, թե ինչ արձագանք կա, եվրոպական կառույցները վայրկյան օպե առաջ արձագանքում էին, ազանգում էին։ Բայց ես նաև ուզում եմ այս մասը, անձամբ զանգարում էին, դեսպանը հետաքրքրված է, մի միջադեպ դա լրատվամիջոցի հետ կներ, չգիտեմ, քիչ թե շատ հայտնի քաղաքական գործի հետ կապված կներ, անձամբ ԱՄՆ, դեսպանը, չգիտեմ, հետաքրքրված է Եվրոպայի ընդ որում այստեղ ուղղակի թեման ամբողջացնելու համար սա էլ ասեմ, ու այս մասով ավարտենք, հա, ես ոչ միայն վստահ եմ, ես տեղեկություններ ունեմ, որ քաղաքական հանդիպումների ժամանակ այս թեման պարտադիր արձարծվում է եվրոպական կառույցների դեսպանատը։ Ինչ թե ես քովից հետաքրքիր է, թե ինֆորմացիա ունեք, հարցեր ուղղակի հետաքրքրություն, հետաքրքրություն, ես չեմ կարող սա բարձրաձայնել շատ, բայց որ այս թեման ուղղակի այսպես կոկորդի ոսկոր է դառնում եւ դառնալու է իշխանությունների համար, դա միանշանակ է, որտեվ եթե նույնիսկ ինչ որ կառույցներ քարտ բլանշ են տվել Փաշինյանին, դա ինչ որ մի ժամանակահատված է, լավ, ինչ որ մի բան, մի տարի կամ կես տարի կամ 5 ամիս, հա, դա նկատեմ, ես ի՞նչն եմ հիշում, երբ որ Սահակաշվիլին սանձազերծեց օգոստոսյան պատերազմը, հիշում եք 2008 թվականի, CNN-ը եւ Euronews-ը 3 օր լրում էին, երևի իրենց պատմության մեջ առաջի անգամ, այսինքն դուք գիտեք, միտեղ մի գազի բալոն է պայթում, իրենք ցույց են տալիս, 3 օր օսեան պատերազմ էր,
Եվ մի ռեպորտաժ չկար, ուղղակի նա 3 օր կարդ բլանշ ուներ, մենք տեղեկություններ իմանում էինք բացառապես ռուսական մամուլից։ Այսինքն վստահ եք, որ կարդ բլանշ կա, ուղղակի իշքան ժամանակա։ Ես այսպես ասեմ, ցուցիչներ կան, որ նման կարդ բլանշ կա, այդպիսի ցուցիչներ կան, մենք չենք կարող դա ժխտել։ Դե ձեր փաստաբանն էլ ասեց, որ Մակրոնի նամակ է ուղարկել և Մակրոնն ասել է, այո, սա իմ անձնական, հա, հետաքրքրությունների դիրքում է, այս կտեղյակ է, բայց կա, բայց է և ինչ-որ ժամանակ, շատ լավ, այդ դեպքում մեր գործընկեր, չգիտեմ, շատերն ասում են բարեկամ, ընկեր, հա, Ռուսաստանի Դաշնությունից ինչի չկա ձայն, կան քայլեր, գործողություններ, դե պարզ է, քաղաքականության մեջ միայն հայտարարություններով չի գալիս, է հանդիպումներ, շնորհավորանքներ եւ այլն եւ այլն։ Ինչու չկան այդպիսի հայտարարություններ։ Մի հայտարարություն եմ հիշում, երբ որ իրեն կոնկրետ դատավարության հետ կապված հայտարարություն են արել, էլի Ռոբերտ Քոչարյանի հետ է կապված եղել 18 թվականի օգոստոսին։ Նույնիսկ այդ մեկ հայտարարությունը, որ ես չեմ հիշում, որ իրենց արտաքին քաղաքականության գործիքակազմը այդ կարգի հայտարարություններ պարունակեր, այն էլ արվող ուղիղ արտգործ նախարարի շուրթերից, առաջին ալիքի եթերում, ես չեմ հիշում, բայց դա էլ է սրա հետ եղել կապված։ Շատ լավ, ինչու ես ասեցի, որտեղ շատերն ասում են Ռոբերտ Քոչարյանին կալանավորելով աշխարհակաղակական հարց է, որովհետև այ այսպես ասենք վաճառում է նրանց վրա ասելով տեսեք ես ում եմ կպել, կպել եմ Պուտինի ընկերոջը եւ սա ինչ որ իմաստով վաճառվում է հենց այս մեր ասած նույն արևմուտքի երկրների վրա։ Կա այդպիսի բան, թե որ սա իսկապես աշխարհակաղակական ինչ որ բան է, որ մի բան ես հաստատ գիտեմ։ Տեսեք ես ում եմ նեղացնում կամ տեսեք ես ում եմ պահում փակի տակ, տեսեք ես ինչ եմ հաստատ գիտեմ։ Ուրեմն այն տաբուն կամ այն տաբու չասեմ, ավելի շուտ եկեք ասեմ այն կարևորագույն նպատակներից ու թիրախներից մեկը, որոնց հասել էին մեր նախորդ բոլոր իշխանությունները, այս կամ այն աստիճան հաջողությամբ, այս իշխանությունը ուղղակի տապալեց, հիմա ես ասեմ ինչի մասին է խոսքը, Հայաստանը երբեք չի եղել աշխարհակաղակական բախման կիզակետ, երբեք չի եղել, դուք նայեք անցած տարիներին, քամիներ եղել են, որոշակի այսպես փոքր, հա, ուրեմն ինչ-որ բախումներ եղել են, բայց երբեք կիզակետ չի եղել։ Մենք ներերություն եմ խնդրում արտահայտության համար, ես վերացական եմ, հա, ուզում ասեմ, մենք Սիրիա երբեք չենք եղել։ Երբեք աշխարհակաղակական շահերի բախման թատերապը մենք չենք եղել։ Հիմա ենք, ցավոք սրտի։ Ինչով, ասեք մի քան։ Մենք հիմա, մենք ինչ ենք տեսնում։ Մենք հիմա տեսնում ենք Ղարաբաղյան հակամարտության մասով։ Մենք տեսնում ենք կոնկրետ գործընթաց, որի վերաբերել հարցերին իշխանությունները պատասխաններ չունեն, որի մասին խոսում է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը, իսկ Վաշինգտոնից փորձում են դրան հակադրվել, նախագահ Քոչարյանի դատական վճռի հրապարակումից մի քանի ժամ առաջ, ուրեմն Ամերիկայի Միացյալ Դեսպանատան նահանգների դեսպանատան ներերություն եմ խնդրում, հայտարարությունն է հրապարակում, որ Հայաստանը գեր ժողովրդավարական երկիր է, այսինքն ինչ որոշում ուզում եք կայացրեք, ոչ մի խնդիր չկա, այսինքն եւ բազմաթիվ այլ ցուցիչներ կան, ես հիմա չեմ ուզում տողատակերը բացել, թեև բիոլաբորատորիաների հետ կապված, ուրեմն բանի երկաթ գծի քրեական գործի հետ կապված, գազի գնի հետ կապված, մյուսի, ես խնդրում եմ այդ ամբողջը համադրեք, հավատացեք դրա համար հատուկ, ուրեմն վերլուծաբանի հմտություններ անհրաժեշտ չեն, համադրեք, տեսեք ինչ բախում է տեղի ունենում աշխարհակաղակական, ուրեմն ափսոսանքով ու տագնապով եմ ասում, ես վախենում եմ, որ այդ բախումը շատ ավելի առարկայական ձևեր ստանա, ովքեր են այստեղ գալիս փորձում ազդել ներքին քաղաքականության վրա, իշխանության ներսում ինչ գործընթացներ են գնում, որ կենտրոններից են դրանք կառավարվում, այդ հարցերի պատասխանները նույնիսկ արդեն մամուլում կա, ինչի մասին է խոսքը, դուք տեսեք ինչ ձևակերպումներ են օգտագործում արևմտյան, ուրեմն ֆինանսավորմամբ, ուրեմն լրատվամիջոցները, եւ ինչ են անում ոչ արևմտյան լրատվամիջոցները, այսինքն եթե մենք թողնենք, ասենք դե լավ արեք, ես նոր ասացի մի քիչ առաջ, դրա գինը մեր պետությունն է լինելու, մեր ազգային շահը կամ շահերն են լինելու, այսինքն այստեղ գինը շատ բարձր է, այստեղ խաղադրույքները սարսափելի բարձր են, իմ շատ գործընկերներ խոսում են ազգային համաձայնության կառավարության մասին, շատ եմ լսել եթերից,
երբ որ հարցնում ես կամ մարդկանց հետ ես խոսում, կարծես թե իրավիճակի կոնտեքստում շատ փափուկ առաջարկ է, չէ՞։ Օրինակ առաջվա անդիմությունը ինչ կաներ, իշխանապողություն, կախել, սպանել, մորթել, դատել, չէ՞։ Հիմա ընդհանրապես մարդիկ ասում են ազգային համաձայնության կառավարություն, ինչու՞։ Որովհետև դա ամենափափուկ ձևն է, օգտագործելով բոլոր առողջ ուժերը, երկիրը այս իրավիճակից հանել։ Դուք նայեք տնտեսական իրավիճակը, այս ուրիշ բան չեմ ասում, եթե միջազգային անալիտիկ նյութերը մեր իշխանությունները կարդում են, ես կարծում եմ, սենց բան լեզվով էլի, շատ պարզ լեզվով ասեմ, կարողա շաքար ստանան այդ տեղեկություններից, ինչ որ իրանք կարդում են։ Չէ, բայց իրենք հիսուն են, որ նկուղներում դեր արգղերով ինչ-որ գումարներ կան, չէ, իրենք են հրապարակային քանի անգամ ասեց, որ… Բան չեմ ասում, գուցե իրենց ընկալումների մակարդակը այդպիսին է, ես հիմա չեմ ուզում մտնել, բայց ես գիտեմ մի բան, բոլոր ուրեմն խոշոր տնտեսություններին մեծ ցնցումներ են սպասվում, մենք խոշոր տնտեսություն չենք, բայց մենք ուղիղ կախում ունենք այդ տնտեսությունների վիճակից, դրանց բարեկեցությունից, դու գիտեք, որ… Մենակ մի բան ասեմ, հա, մի կետ, ասենք 20-30 կետից, դուք գիտեք, որ մեզ մոտից բավականին մեծ քանակով աշխատուժ գնում է Ռուսաստան, այնտեղ աշխատում է եւ այնտեղից գումար է ուղարկում, տունը պահում են։ Հիմա հերիք չի իրենք չեն կարողանալու գնալ։ Իրենք այստեղ են մնում որպես սոցիալական եւ դա չի գալիս շերտ, որը խնդիրներ ունի։ Դուք պատկերացնում եք, մենք այսպիսի վերափոխման շեմին կանգնացենք, երբ որ շուկայական տնտեսության իսկական շուկայական հարաբերությունների մասին մի պահ պետք է մոռանանք եւ շվեդական սոցիալիզմի որոշ տարեր պետք է, եթե ոչ լուրջ տարեր, պետք է ներդնենք, սրա մասին զրո խոսակցություն, զրո։ Եվ բոլորը զբաղված են ազգային ժողովի։ Եվ բոլորը զբաղված են ովում ծեծեց, հետևից խփեցին։ Իմիջերը ասում են, այլ էր հատուկ, հա՞, դատավարության օրվա հետ կապված ինչ որ բան կա, դուք տեսնում եք կապ թե ոչ, կարճ չա, խնդրում եմ։ Չեմ կարող ասել, ես կարծում եմ, ես կարծում եմ այդ իրադարձությունը այսօրվա քաղաքական մակարդակի իսկական ցուցիչներ։ Ցավով եմ սա ասում, էլի չեմ ճարախնդում, իրար բավականին արժանի էին, էլի կողմ։ Շատ լավ։ Հիմա գանք նախորդ հարցից, կոնսենսուս, հա, -1, ինչ է տեղի ունենում եւ ինչպես սկզբում խոսեցինք, որ այլևս կոնսորտ է իրավական ճանապարհը։ Փակե քաղաքական ինչ օրակարգ ունեք, ինչ օրակարգ եք առաջ քաշում, ինչպես եք պատկերացնում հետագա պայքարը, գործողությունները եւ կարծեմ արդեն են գիտակցում զգացում կա, որ վաղուց արդեն սա Ռոբերտ Քոչարյանի, չգիտեմ, Ռոբերտ Քոչարյանի ընտանիքի հարցը չէ, կամ անգամ թիմի, ինչպես ասում են, աջակիցների հարցը չէ, հետեւաբար ինչպես եք պատկերացնում, կան համագործակցության ինչ-որ քայլեր, եզրեր, տեսնում եք, ինչ-որ պայմանավորվածություններ, թե այդ ամեն ինչը դեռ լսաղնային վիճակում է։ Իհարկե, ես կարծում եմ, այդ ամեն ինչը դեռ արջևում է։ Դուք միանշանակ ճիշտ եք, սա առանձին մեր խնդիրը չէ, բնականաբար։ Քաղաքական փոփոխությունները եւ քաղաքական առողջացումը դա բոլորիս խնդիրն է, այն առաջի քաղաքացուց սկսած, վերջացած վերջի քաղաքացիով, քանի հոգի ենք մենք մեր Հայաստանում։ Այդ բոլորի խնդիրն է, իհարկե, առաջերտին քաղաքական ուժերի։ Ներողություն, պարոն Սողոմոնյան, բայց ես հիշում եմ, որ Վազգեն Սարգսյան, երբ որ սկսեց պայքարը, ասում էր, գիտեք, ինչպես է, մեկը գալիս է, ասում է, 10 լիտր բենզին եմ բերել, մեկը գալիս է, ասում է, ինչպես աջակցեմ, մյուսը գալիս է։ Այսինքն, եթե հանրության մեջ էլ անգամ այդ գիտակցումը կա, պիտի այդ կենտրոնը լինի, այդ համախմբվածության բանը պիտի տեսնեն, ում կամ ինչի շուրջ հավաքվեն։ Դուք ճիշտ եք, ամեն ինչին իր ժամանակն է, գիտեք, երբ որ կոնսենսուս մինուս 1-ի մասին նախագահը խոսում էր, այս այսօր վերեցի այդ օրինակը, ասացի, որ մի սիմպտոմից բժիշկը ասում է, դե այսպես է լինել։ Երբ որ խոսում էր կոնսենսուս մինուս 1-ից, նույնիսկ դժվար էր պատկերացնել, պետք է բացատրեիր։ Հիմա ուրեմն Նիկոլ Փաշինյանի ամենամտերիմ դաշնակից Էդմոն Մարուկյանը միջած ճակատագրի հեգնանքով իրար մեղադրում են նախկինների կլիենտ լինելու մեջ, էլի, շատ ուժեղ տեսարան է իհարկե, էլի, այսինքն հիմա դուք պատկերացեք Էդմոն Մարուկյանը, վերջին բաստիոնը, հա, իշխանությունների վերջին հույսը իրենցից դուրս, հա, այսպես ասեմ, ասում է, դուք մնացել եք մի բուր։ Դուք կարծում եք ինչ-որ մեկի վրա հույս է դնում այսօրվա իշխանությունը, ամեն ինչ աշխարհը իրենց շուրջ։ Բան կա, չէ, այդպիսի չափման միավոր կա, որը շատ պարզ լեզվով այսպես է արտահայտվում, ասավով ընկերը, ասեմ, ով ես դու, կամ ասականի ինկեր ունես, ասեմ, ով ես դու։ Հետաքրքիր է, ով է իրենց ինկերը եւ այ հետաքրքիր է, ինչ եզրակացան է գեզ Մարուկյանը եւ Նիկոլ Փաշինյանը, որ վերջին ընկերներ էլի մնացել, վերջին ընկերը շուռ եկավ, ասեց, գիտեք, դուք մի բուր մարդու վարչապետ եք, դուք այլևս Հայաստանի մեծամասնության վարչապետը չեք։
Գիտեք, մենք այստեղ ուղղակի պետք է տարանջատենք, էլի, քաղաքականությունը մարդկային հարաբերություններից։ Մարդ կա, որ հենց առաջին օրը թեև քաղաքական կուսակցության ներկայացուցիչ է։ Առաջին օրվանից զանգել է, ասել է, ձեր կողքին եմ ու ինչով կարող եմ օգտակար լինել։ Եվ այդ մարդիկ շատ են։ Բայց կառույցները դա արդեն քաղաքական պատմություն, քաղաքական հասկացություններ են, էլի, իրենց գործունեությունը արդեն քաղաքական պատմություն է, ոչ թե անձնական։ Եթե այստեղ տարանջատենք, իմ համար շատ պատմություններ հասկանալի են, պատմությունների այսպես 80-90% ինձ համար հասկանալի են։ Բայց անձնական դաշտում մարդիկ կան, որոնք ուղղակի ես այս իրադարձությունների շնորհակալ եմ, որ ճանաչեցի, թե չէ չէի ճանաչի։ Ուղղակի պատրանքներ կունենայի, որ այս մարդիկ, որոնք օրինակ կարող էին գալ շքամուտքի մոտ սպասել ենքան, մինչև գործից վերադառնա, որ մի հատ բարև էի։ Ես գիտեք, ես ոչ առաջինն եմ, ոչ վերջինն եմ, այսպիսի պատմություններով, քանի աշխարհում իշխան։ Այդպես արվանալ պետք չի, ես այդ պատմությունները եւ իշխանություն եւ դրա կորուստ հասկացությունները։ Այսպիսի բաներ կլինեն։ Կարող ենք ասել, որ նաեւ Ռոբերտ Քոչարյանը մարդկանց լավ չի ճանաչում։ Ինչու՞, տեսեք, հիմա եթե Վազգեն Մանուկյանն ասում է, իսկ Վազգեն Մանուկյանը, հա, մեր ամենա խելոք մտածողներից մեկն է, Փաշինյան Արժանի Ալիևի կողմից իշխանության ստանալու, պարզ է, չէ՞, ինչ ընդ է։ Եվ մարդիկ, եթե այդ ժամանակահատվածում զբաղեցրել են շատ լուրջ պաշտոններ, նախարարներ, չգիտեմ ինչեր, առնվազը պիտի այստեղ ինչ-որ ճշմարության հատիկ կա, գոնե այդ գիտակցումը պիտի ունենան, որ երկրի հետ ինչ-որ բան է տեղի ունենում եւ իրենց լրությունն ու այդ ինչպես դուք ասեցիք, հա, չերևալ բացարձակ արդարացված չէ։ Կարող ենք ասել, որ նաեւ չի ճանաչում կամ շատերին չի ճանաչել Ռոբերտ Քոչարյան։ Դուք հիմա ձեր համար բացահայտումներ արեցիք։ Ես ձեր համար ձեզ լավ առաջարկ ունեմ, երբ որ Ռոբերտ Քոչարյան այս հարցը տան իրեն, հասկացա, չէ՞, դե դուք միջև էլ երևի ոմանց մասին առիթ ունեցել եք, հա, խոսելու։ Լավ, նորից հարցս կրկնեմ, քաղաքական օրակարգ, եթե ձևակերպենք եւ ձեր հաջորդ քայլերը Ռոբերտ Քոչարյանի գործի հետ կապված եւ ընդհանրապես քաղաքական օրակարգի հետ։ Գործի հետ կապված իհարկե իրավական ճանապարհ լինելու է, միանշանակ քաղաքական բաղադրիչը վստահ եմ լինելու է, ինչ ձևով անպայման կասենք, հենց որ պարզ լինի, դուք մի մոռացեք, մենք նաեւ վերաքննիչ դատարանի այսպես մի առարել ունենք։ Ինչ վերաբերում է քաղաքական օրակարգին, ես ուզում եմ արձանագրել, որ այդ օրակարգը այլևս մերը չէ, ձերը չէ, ինչ որ մեկինը չէ, կա ընդհանուր քաղաքական օրակարգ, երկիրը այս իրավիճակից հանել։ Այո, բայց քաղաքական էլիտան է, դուք եք, մյուսն է, մեկը հայտարարություն է անում, մեկը հայտ է ներկայացնում, կա քաղաքական էլիտա, այս ուժերն են, որ պիտի միավորեն, ինչպես ես այդ օրինակը բերեցի, հա, որ մեկը ձեզ բենզինը հասցնի, մյուսը չգիտեմ իր քայլերով միանա։ Ես համաձայն եմ, ես կարծում եմ այդ գործընթացները իրենց սпасել չեն տա, եւ գիտեք ինչի եմ ուրախ, այդ գործընթացները արեստականորեն չեն ներարկվում, դրանք արեստականորեն չեն ձևակերպվում հիմա, դրանք բնական են։ Այսինքն, եթե ես հիմա պատկերացնում եմ, եթե ես 1 տարի առաջ գնայի մի կուսակցության կամ մի անհատի դուր ծեծե, ասեի, գիտես, արի միավորվենք, որովհետև այսպես էսպես է, հիմա այդ պահանջարկը օդում կախված է։
Շատ լավ։ Ինչպես կձևակերպի ժամանակը։ Շատ լավ։ Եվ ասում են փաստաբանները ասած, որ երկրորդ նախագահը չի սիրում խոսել իր առողջական վիճակի մասին, կարծեմ հիմնականում արգելում է, հա, հրապարակային դրա մասին խոսել, ինչ որ բան կարող եք ասել, ինչպես է իրեն զգում, գիտեմ դուք էլ չեք կարող հանդիպել նամակագրությամբ, հա, այդպես նամակներով եք շփվում։ Նամակագրությամբ եմ շփվում, բայց ես սկզբունքորեն կարող եմ պատասխանել ձեր հարցին, որովհետև իրոք ինչքան որ ինձ հասու էր տեղեկատվությունը ուսումնասիրել եմ։ Այն խնդիրը, որը հիմա կա, նորմ ծակել է բանտարկության ժամանակ փաստ է, բայց նորմալ պայմանների եւ ռեաբիլիտացիոն բավարար շրջանի արկայության պայմաններում լիարժեք հաղթարելի փառք Աստծո, այսինքն այստեղ միանշանակ է ամեն ինչ։ Մա տեսնենք դա։ Եվ այսպես ասեմ, այս գործի գլխին կանգնած մարդկանց դատավորներին ինչ կարող եք ասել վերջում։ Գիտեք, ես մի բան գիտեմ, ընդհանրապես ոչ միայն դատավորներին, քաղաքականության մեջ յուրաքանչյուրը կրում է անհատական պատասխանատվություն, անհատական, մայիսիններ, 75-ամյակներ, նաև բացի մեր համար երատոնից, ընդհանրապես հայրենական պատերազմի 75-ամյակներ, Նյուրնբերգյան դատավարության մասին շատ հետաքրքիր ֆիլմեր գնում, գիտեք, այնտեղ խմբեր չեն նստած, այնտեղ նստած են անհատներ, այնպես որ կապ չունի դատավորը, այնպես որ մեկ-մեկ անդրադարձեք պատմությանը, իհարկե խորհուրդ եմ տալիս անդրադառնալ պատմությանը եւ լավ, որովհետեւ եթե պահը գա, աթորները հաշված են լինելու, մարդիկ են հաշված լինելու, բնականաբար, եւ շնորհակալություն, ես էլ եմ շնորհակալություն, շնորհակալություն։